Պարոննախարար, ապրիլից հետո ակտիվորեն լուրեր էին շրջանառվում, որ իրենց 052 յաշմա հատուկ նշանակության բրիգադը ոչնչացված է։ Կարող եք հստակ հաստատել կամ 052 յաշմա բրիգադայի մասով ասեմ, որ իրենց այդ դիակները, որ փոխանակել ենք, ուրեմն եղել է փաստաթուղթ, որտեղ նշված է եղել Յաշմայի 052 բրիգադայի 71 կամ 72-րդ խումբը, այսինքն դա ենթադրում է, որ Յաշմա բրիգադայի 1000-րդ զինծառայողը գտնվել է մարտական գործողությունների շրջանում և ոչնչացվել է, այսինքն բրիգադան լրիվ կազմով ընդգրկված է եղել հյուսային ուղղությունում մարտական գործողություններին, չնայած իրենք հայտարարում են, որ մենք չենք հարձակվել, չենք նախապատրաստվել, դա ամենևին էլ իրականության հետ չի համապատասխանում։ Լրիվությամբ ոչնչացված է, ըստ մեր տեղեկությունների ունեն Յաշմա բրիգադան մոտավորապես 400-ից ավել զոհ կորուստ միայն այդ Յաշմայի բրիգադայում, և այսօր իրենք իրականացնում են իհարկե վերականգնողական աշխատանքներ, ուսումնասիրություններ, զորամասերում, միավորումներում, պայմանագրային զինծառայողներից ընտրում են հատուկ ջոկատայիններ, պահեստազորայիններից ընտրում են հատուկ ջոկատայիններ, հավաքներ են անցկացնում, աշխատում են, որպեսզի վերականգնեն, բայց չեմ կարծում նման կորուստներ ունենալուց հետո, որ մոտ մի 2 տարվա ընթացքում կարող են իրենք ուշքի գալ, կարող է համալրեն, բայց արդյոք ի վիճակի կլինեն լուրջ խնդիրներ լուծելու։